Էս ի՞նչ է։ Էսի սալատ, ալես։ А мама с... Вередуся. Никуда. Вередуся. Никуда. Ես իմ եմ, որ սալը բարակ են կտրում։ Вередуся. Պանիր ես սիրեմ։ Нет. Вередуся. Никуда. Вередуся. Ընտիր սալա եղել ժողովուրդ ջան։ Ահա, տեսեք։ Հա, ջան։ Ուտում ես սալ։ Տենա մենակ, տենակ Էլինան ոնց է ուտում սալ։ Էդի։ Էլինան։ Էդի։ Հա։ Բայց դա նայեմ։ Ահա մտես։ Դա նայ, այսեղ։ Ընտիր է։ Հա, սալ տամ։ Ձեռներդ սրբել։ Լը թող Արսեն ջան, տենց մի արա տալիս։ Դու հաց կերա՞ր։ Ես տա։ Դե ազատ եք։ Կերա՞ր։ Դե ազատ ես։ Արսեն, ի՞նչ ես անում, բալես։ Նայ դա ու։ Էլինան որ ուզի, ես Էլինային կտամ։ Նա, ա։ Գնա պապիկին ասա, պապիկ արի հաց ուտելու։ Թաքնված տեսախցիկն եկավ, Գյորգի ջան, բարև ձեզ։ Ինչ լավ գործի ես կոֆե ա դնում։ Այստեղ սկեսրայրս խաշի պատրաստություն է տենում, պետք է մի հատ է մաքրվի։ Այսօր խաշ ուտելու օր է, սիրուններս։ Այսօր չէ, վաղը, հա։ Վաղը, հա, էլի։ Հա, վաղը։ Վաղը։ Առավոտ շուտ երեխեքը արդեն հաց են կերել։ Ոչ միայն երեխեքը, մենք էլ հետները։ Դեռ կոֆե չենք խմել, ժամը արդեն 11-ն ա գալիս։ Հոմից էլա կոֆե չեմ, չէ՞։ Հա՞։ Հոմից էլա կոֆե չեմ, չէ՞։ Չէ, հաց կերավ, հետո նոր կոֆե։ Հիմա մի հատ է կոֆե կխմենք։ Գեորգ Արեն, բաճկին իջացրու։ Մեր սուրճը եփեց։ Ժամը 11-ն ա, նոր կոֆե ենք խմում, պատկերացնում եք, եկա փոփոխություն ա եղել։ Կոֆե խմեք, հետո գանք քնի։ Հա։ Wildberries պետք ա գնամ, նվեր ա եկել, այսինքն նվեր եմ պատվիրել մեր Հովհաննեսի համար։ Ծնունդներ։ Այս նվերը ուշ եկավ։ Այսօր կտանենք, կգնանք։ Նու այդ ծնունդը երեկ էր։ Չէ, երեկ չէ, առաջ օրը։ Գնա պապիկին ասա, պապիկ, արի կոֆե խմելու։ Հա։ Ոզի իմ աղջիկ։ Ասա, պապիկ, արի կոֆե խմելու։ Կոֆե խմելու։ Այդպես գնացի եկա, պատվերներս վերցրեցի, լա դուռը փակի բալես, էլի վիզվիզենը չկա։ Այս Հովհաննեսիս համար եմ վերցրել, այսպես սիրուն ներքևը։ Հագնի, իրա ծնունդի նվերն ա բալես։ Ահա, այսպես սիրուն։ Ավտոները։ Էս է վերևը, ես հիմնականում սիրում եմ, որ կապիշոնով եղնում, հա, գլխարկով։ Այսպես սիրուն, հուսամ երեխու հոգու կլինի։ Էս էլ հետևն ա այսպես։ Ահա, եկա տուն, մի անգամից մազերս լվացի, Հիմա գնում եմ սառնարանը լվանալու։ Պարոն Մաշի տղես, առողջ հագնի։ Աղջիկեք ջան, գնում ենք Ստավրապոլ, բա 4 հատ ա բերե։ Էդի 4 հատ ես բերել։ Ալքից մեջ արա։ Անել ունի։ Ապրես։ Ապրես։ Հա։ Դե մամային առնինք։ Հա։ Բարևներ ա ուղարկում։ Սարֆերքից էլ աղմուկ տալը, ման։ Ահա։ Կարկանդակներն եկավ, դե դնեմ, հետո էլի կվերցնենք։ Ասի Աննա ջան, տակ պռաշկի էր անում, ասի մի 4 հատ, 4 հատ 2 հատ բեր, ուտելով գնանք, հենա 4 հատ բերել ա, ինչ ընտիր ա։ Αμε մարդ դրա ծանա ջրն, չէ՞, սկզբից դիքու ծառը, հետո նորից։ Նա թամու չտենամ, բա, Գեորգի ջան։ Դե որ դու ռուլը ձեռը տաս, ես դրա Երկար չամ դրուլի բանկեն կդախ կդաս։ Հիմնականում ես սիրում եմ, որ Գեորգի հետ ճանապարհ եմ գնում, ճանապարհային խանութն է մոտ կանգնում, քաղցր է, այսպես քաղցրավենիքներ ա գնում, սոկեր ա գնում, տենց ուտելով, վայելելով ճանապարհ եմ գնում, ան։ Իսկան տեղը։ Դե բա ասում ես իմ ծառն է ջրեմ, բա հետո որ չեմ տալի, ասում ես չի տալի։ Տալիս եմ, չես ուզում։ Ես մեղավոր եմ։ Օրինակ ինչ ընտիր ա։ Պրես Աննա ջան։ Ձեռները դալար կենա։ Այո, պռաշկի ա։ Մնա, Բայց սա ժոկ կգնի։ Հա? Ժոկ կգնի։ Մեկ էր։ Դա ճամփ։ Անես լավ ա, Գեորգին ամեն ինչից ժոկ անգնում։ Ժոկ։ Լավ ա, չէ՞։ Լավ ա, ես կուտեմ։ Այն օրը ես էի արել պռաշկի, այսօր էլ Աննան։ Մի երկու օր առաջ եմ էլ պռաշկի արել։ Մաման ա զանգում։ Ապենամի չասեմ։ Սիրուններս, մենք արդեն Մորքուրաստանն ենք, հաց կերանք, հիմա սուրճ ենք խմում և ճանապարհ ընկնենք, նորից տուն ենք հետ գնում։ Կեսրարս խաշն ա մաքրում։ Հա? Բան չկա, բայց ձեռ եմ տալում, ոնց որ մազ ունի։ Կարող ասենք, ես իրակ որ քրթքրթում է, դրիչ է։ Հա։ Մազը կդր չի երևում։ Հա։ Վաղը կգաք, խաշ ուտենք։ Համեցեք։ Համեցեք։ Առավոտյան ժամը 7:30 մեր տանը կլինեք։ Հա, Էլինա։ Գրկեմ։ Այստեղ Աննան կարկանդակներ ուղարկեց մեր հետ։ Իրիկունը գալիս վերցրեցինք, եկանք։ Կերել ես արդեն։ Դա։ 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 Հա, ջան։ Եղբայրներս գիշերվա ժամը արդեն քանիսն է։ 11 անց կես է, կեսրարս խաշը եփել է։ Համով ա եղել։ Հա։ Աղի՞կ արի։ Չէ, դեմս, բայց։ Մի հատ համը տեսնենք։ Կարող եմ մի հատ ուտեմ, նոր քնեմ։ Առանց կաթի ա, առանց ինչ-որ յուղերի, մեր հորթերի ոտերն ա։ Լաց է։ Ուզում թող խաղա, ասում ա։ Ուզում ես Սոֆան խաղա հետդ։ Չես ուզում գնա, լման արի Սոֆա, մեր աղջիկը արդեն ման ա գալի, լման արի։ Լման արի։ Հələ թող, հələ թող։ Հələ թող, նայեք, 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 գնաց, օպպալա։ Նայ, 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 նայ։ Արի, արի, արի։ Վազում ա, վազում, հələ, ոնքի։ Կանգնի, Ռոմիկը, կանգնի։ Հələ կանգնի, կան, երեկվանից ա ման գալի, թե շուտվան։ Ման ա գալիս, վախ գիտենք։ Դեռ նոր հարմար։ Գնա պապային, պապային։ Գնա պապային, պապա, մադը քանի։ Դերն էլ ուրոծել է, դեռ։ Ադա մահանում։ Հար։ Սեր մայքս ու դերին մայքս։ Արի, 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 օպպալա։ Հələ։ Չես հələ։ Չէ, ես կամ Դա, Սոֆիա, այս Այլինան տես քեզ ինչ կանի։ Խաշը կերամ նստանք դա։ Չէ, դեռ շիշ չունի։ Չէ, այնտեղ չկա։ Աղջիկեք ջան, Սուսան տատիկը տուն ա վերադարձել, այսինքն տուն ենք բերել, կոֆե ենք խմում։ Ձախորդփանոց Սուսան տատի։ Բա, գնացե վերանգե Սուսան տատիկը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ընկե։ Ոտս եմ վնասե, չի կոտրել։ Ոտը, մեջքը։ Նո մեջքս լավ սոտ եմ տվել ընկել եմ։ Փանոսն եմ։ Իսկ չոր։ Իմ երեխեք չեն թողում ես տնից դուրս գամ։ Բա։ Ան, смотри։ Այդ ի՞նչ է։ Շորը։ Հենց այս կնայեմ։ Հələ քո մոտի գներն իմ մոտի գները կհամեմատեմ, տենամ նույնն է։ Հա։ Հետև ես շատ եմ էլի առևտուր արել։ 1776։ Քունը քանի տոկոսով է։ Մի խոսքով եկեք, աղջիկեք ջան, սրճենք, անցնենք առաջ։ Տեսնենք ինչ ենք անում։ Չգիտեմ քանի տոկոս է։ Սիրուններս, գնումների եմ եկել։ Գներին մոտիկից ծանոթացեք։ Անցած վլոգում, այսինքն մյուս ալիքում ցույց էի տվել, առևտուր էի արել եւ մոտավորապես 7000 ռուբլի գումար էր կազմել։ Ասել էին Աննա ջան, շատ թանկ է։ Իսկապես որ նայեք գները։ Վերցնելուս է բնականաբար երկու հատ չես վերցնում, կիլոգրամով վերցնում ես ու սենց թվեր ա։ Գումարվում ա իրար, դառնում ա կլորիկ գումար։ Այն որ առածդ ոչ մի բան ա, բայց նարինջը 206 ռուբլի։ Գնում ա փողը հարգելիներս, նենց չի որ։ Ես հիմնականում գիտեմ, որ բոլոր տեղերում էլ թանկացումները Հայաստանի գներին է ծանոթ եմ, գիտեմ, որ շատ թանկ ա։ Այնպես որ ես չեմ բողոքվում, սիրուններս, ես գիտեմ, որ ամեն տեղ էլ թանկ ա։ Ոչ մի տեղ էժան բան չկա։ Բանան, նարինջ, մանդարին, խնձոր տանը ունենք, տեքերս բերում եմ, կարելի ասել ամեն օր։ Ինչ վերցնեմ, որ երեխաները հավեսով ուտեն, լույս անջատեմ։ Спасибо, что выбираете «Пятёрочку». После покупки мы можем связаться с вами для короткого опроса. Пожалуйста, пройдите его и поделитесь своими впечатлениями о Йогурт. визите. Это займёт не более 5 минут, но поможет нам становиться ещё лучше для вас. Доступный корм для собак. Полноценное сбалансированное питание и качество для вашего дома. Десятки наименований. Бытовая химия, салфетки, губки, пищевая фольга и ещё много товаров для красоты. Նենց բան եմ ուզում, որ Արսենը ուտի։ Արսենը արդեն երրորդ օրն ա հիվանդ պառկած ա։ Ջերմություն, հաց, կոկորդը, տարաբժշկի նշանակումներ արեցին։ Ու հիմա չգիտեմ ինչ տան, որ ինքը ուտի։ Ոչ մի բան չի ուտում։ Հատուկ իր համար եմ եկել առևտուրի։ Թե չէ նորն էի գնացել գնումների։ Տենց ոչ մի բանի կարիք չունեինք էլի։ Вкус, переносящий в приятные воспоминания и рождающий вдохновение. Ваш выбор. Չբերի նայեն չանգի դանակներից։ Այս սրա դանակներին են ուզում։ Դանակներ չի բերեն։ Ինչ է Գևորգ։ Շտատիվ է։ Հա, իմինից է։ Ուզում էի կոմպլեկտը առնեմ, դանակը որ չկար, չառա։ Սրա դանակները կան։ Դե մի քիչ այն չի, սենց սիրուն է։ Ես ունեմ։ Ահա։ Ինձ մնում է դանակը վերցնում այս։ Ես սաղ ուզում էի տանեմ, հետո մանեկա դանակը չգտա, տենց է թողել։ Մեկը որ չկա, ոնց որ